Բարև ձեզ, Արեմության Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմմտահայերեն Վիկիպեդիան կարևոր խթան հանդիսանալ արեմմտահայերենի գործազության համար։ Հայաստանի Հանրապետությունը տեսանադուն կհիմնե Եթովպիո մեջ։ Արցախը գինեգործության տարածաշրջան։ Սուրյան չի բացարեր Կոլանը վերադարձնելու ռազմական ճանապարհը։ Վերականգնվել է Մատրասի հայկական կամուրջի պատմությունը վկայող երալեզու հուշակարը։ Արի բարիր խոչարի համահայկական ֆլեշմոբ Ֆրանսայի Կրեմբոլ քաղաքին մեջ։ Բելարուսիո Պետական Երաժշտական Ակադեմիային մեջ ներկայացուցել են Կոմիդաս Վարդապետին նվիրված զեկույցներ։ Արեմմտահայերեն Վիկիպեդիան վերջապես կրցրել է ստանալ իր առանձին հարթակը Վիկիպեդիան ներուցանգին վրա՝ hyw.wikipedia.org հղմամբ։ 2014 թվականին իվեր Արեմմտահայերեն Վիկիպեդիա ստեղծելու գաղափարին շուրջ համախմբեր են 150-ն ավելի կամավոր խմբակիրներ, որոնք բարբերաբար մասնակցել են վերապատրաստման դասընթացներու։ Այսօր մենք արդեն ունենք 7500-ն ավելի արեմմտահայերեն հոդվածներ, որոնք տեղակայված են արևելահայերեն Վիկիպեդիայի մեջ եւ շուտով կդեղափոխվին արեմմտահայերեն Վիկիպեդիա։ Մեր մարդահրավերը պետք է լա այդ թիվը օր-օրի ավելցնելն ու անոնց որակը բարձրացնելը, գսվի Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական ՀԳ-ի տարածած հաղորդակրության մեջ։ Արեմմտահայերեն Վիկիպեդիա նախագիծը համակարգող Ազնիվ Ստեփանյանը նշել է, որ արեմմտահայերեն Վիկիպեդիան կարևոր խթան հանդիսանալ արեմմտահայերենի գործազության համար։ Արեմմտահայերեն Վիկիպեդիայի որպես առանձին հանրագիտական թարնալու չանքերուն նպաստեր են Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական հասարակական գազմագերբությունը եւ Կալուս Գյուլբենկյան հիմնարկությունը, որոնք անցնող դարիներուն աջակցել են Արեմմտահայերեն Վիկիպեդիայի ստեղծման ու հովանավորներ են նախագիծի միջոցառումները։ Արեմմտահայերեն Վիկիպեդիա ազատ հանրագիտարանի նպատակը եղել է եւ կմնա բազմամտեսակ որակյալ հոդվածներ ու ստեղծում ու այդպիսով արեմմտահայերենի հովանդակության շրջանառության մեջ կարևոր ներդրում ունենալը։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զորաբ Մնացականյանը պատասխանելով Եթովպիական լրատվականի հարցերուն անդրադարձել է Աթիս Աբեբայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանություն փանալու հարցին։ Մենք արդահայտել ենք մեր մտադրությունը եւ այդպիսով գիսվել ենք Եթովպիո ԱԳՆ-ի մեր գործընկերներուն հետ։ Մենք պիտի աշխատենք այս ուղությամբ եւ մոտաբակային նպատակ ունենք իրականություն դարձնելու զայն։ Մենք Եթովպիո ԱԳՆ-ի մեր գործընկերներուն հետ արդեն քննարկել ենք տարբեր մանրամասներ եւ պիտի շարունակենք հիմնվիրանոց վրա։ Հարցերը հստակ կազմակերպչական եւ բյուջետային պայմանավորվածություններ կպահանջեն, որոնք մենք արդեն կպատրաստենք։ Այսպիսով Տիրախին ամենամոտ եւ հնարավոր ժամկետներն են ասել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործոստնախարարը։ Թարավոր պատմություն ունեցող հարաբերությունները նոր մագարտակի բարձրացնելը երկու ժողովուրդներու համարալ հրամայական է։ Ստեփանագերդի մեջ ապրիլի 7-ին Արցախի խաղողակորձներու եւ կինեկորձներու միավորումը պաշտոնապես հանրության կներկայացնի իր նոր նախագիծերը, որոնք ուղված են աշխարհով մեկ բարձրացնելու Արցախի քինիներու ճանաչելիությունը։ Նոր վարելա հողերու եւ խաղողի թեր անհայտ դեղապնիկ տեսանյունի նկատմամբ հանրային հետաքրքրության աճով պայմանավորված Արցախի Հանրապետությունը համաշխարհային խաղողակորձության մշակույթի ասպարեզին մեջ իր ամուր թիրքը ունենալու մեծ հերանգար ունի։ 2019 թվականի միջոցառումներու շրջանագեն ներս Արցախի խաղողակորձներու եւ կինեկորձներու միավորումը ապրիլի 7-ին Ստեփանագերդի մեջ կունենա Արցախյան քինիներու համդես, որու ընթացքին Արցախի ավելի քան 15 քինեկորձներ կներկայացնեն իրենց քինեկորձական ծերնարգություններն ու քինիները։ Միջոցառումը տեղի կունենա 2019 թվականի ապրիլի 7-ին Ստեփանագերդի Valex Garden հյուրանոցի հանդիսություններու սրահեն ներս։ Սուրյան չի բացարեր բռնակրաված Կոլանի բարձունքներու խնդիրի լուծման ռազմական դարբերակը, սակայն այժմ առաջնահերթ է ահապեկչության թեմ պայքարը։ Այսօր մասին հայտարարել է Սուրյո արտաքին գործնախարար ղեկավար Ուալիդ Մուալեմը գահայտներ Յանովոստին։ Երբ մենք գսեր ենք որևէ միջոցով նկատի ունեցել ենք նաև ռազմական դարբերակը, մենք չենք բացարել ռազմական դարբերակը, ասել է ան իր վենեսուելացի գործընկեր Խորխե Արիասայի հետ ունեցած մամուլի ասուլիսին։ Հիշեցնենք, որ այն փանենի հետ, երբ Ամերիկան Միացյալ Նահանգները միակողմանի ջանցավ Կոլանի բարձունքները, որպես Իսրայելի մաս Սուրյո արտաքին գործոստնախարարը հանդես եկավ հայտարարությամբ, որ սուրյացիները իրավունք ունին վերաթարցնելու Կոլանը որևէ միջոցով։ Հնդկաստանի հայկական հարուստ մշակութային ժառանգության արժեքավոր գոթողներ են Մատրասի հայկական գամուրջը, որն իր միջոցներով թեր 1726 թվականին կառուցել է ձագումով Չուղայեցի հայ վաճառական Պետրոս Ոսկան Վելիջանյանը, որն առավելապես հայտնի է Խոջա Պետրոս անունով։
Ինչպես հայերն այսօր ինգը հայտնեն արդաքին գործոս նախարարության մամուլի ծառայության են, քեղատեսիլ բազմագամար, կամուրջը եղեր է մատրասի դեսարժան վայրեր են մեկը, որն իրենց գդավներով պատկերեր են բազմաթիվ քեղանկարիչներ։ Թարեր շարունակ հայկական կամուրջը հանդիսացեր է մատրասի երկու հատվածները իր արուգաբո կարևորագույն օղակը, և միայն 1966 թվականին անորան միջական հարևանությամբ կառուցվեր է նոր կամուրջ։ Մատրասի հայկական կամուրջի պատմությունը լատիներեն, բարսկերեն և հայերեն արձանագրված է հուշակարի վրա, սակայն արձանագրության հայերեն հատվածը, որը փորագրված է հուշակարի ստորի մասին, ժամանակի ընթացքին ամբողջությամբ բետոնապատվեր էր։ Ամիսներ առաջ Հնդկաստանի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանությունը թիմեր էր պատմական մարմիններուն թույլատրելու հուշակարի վերականգնումը։ Դեսպանության խնդրանքով Չենայի մեջ Հայաստանի Հանրապետության Բադվո Հյուբադոս Շիվգումար Իշվարանի հովանավորությամբ հաջողել է փրկել հուշակարը դեղատրելով զայն Բադուանթանի վրա։ Այդպիսով ապահովել է ոչ միայն հուշարձանի հետագա պահպանությունը, այլև այն առավել դեսանելի դարձել է անցորդներու համար։ Ֆրանսայի Կրենոպել քաղաքի հայկական մշակույթի տունը մայիսի 25-ին կգազմագերբե Արի Բարիր Քոչարի խորակիրով հերթական ֆլեշմոբը։ Առաջին անգամ անիրականացվել է 2018 թվականի մայիսին և մեծ հնչեղություն ունեցել է Հայաստանի ու հայկական սփյուռքի դարբեր քաղտոջախտերեն ներս։ Մշակույթի նախարարության հաղորդմամբ այս տարի ֆլեշմոբը կնվիրվի մեծանուն հայ կոմպոզիտոր Կոմիդասի և ամենայն հայոց սպանաստեղծ Հովհաննես Թումանյանի 150-ամյա հոբելյաներուն, որոնք ընդգրկված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրճակավոր մարդկանց և կարևոր իրադարձություններու հոբելյաններու 2018-2019 թվականներու օրացույցին մեջ։ Բացի այդ, իրադարձությունը կկարևորվի այն հանգամանքով, որ Քոչարի բարի 2017 թվականին գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանգին, ինչպես նաև բարի պահպանության և տարածման հետ կապված միջոցառումներու իրականացումով։ Այս տարի, որպես մասնակցության առաջնային բար, ընդդրվել է Կարնո Քոչարին։ Բելարուսիայի երաժշտության Պետական Ակադեմիայի մեջ Լիդիա Մուխարինսկայայի հիշատակին նվիրված 18-րդ միջազգային քիդական ընթերցումներու և էթնոմշակույթի միջազգային համաժողովի շրջանակներին ներս կազմակերպել են քննարկումներ։ Քննարկումներու բացման ելույթով հանդես եկել է Բելարուսիայի մեջ Հայաստանի Հանրապետության դեսպանության գծորդ Սուրեն Ավետիսյանը, ով իր ողջունի խոսքով նշեր է Կոմիդաս Վարդապետի առանձնահատուկ թերակադարությունը հայ եկեղեցական և ժողովրդական երաժշտության պատմության մեջ։ Այնուհետև Բելարուսիայի երաժշտության Պետական Ակադեմիայի սաները հանդես եկել են զեկույցներով Կոմիդասը և Նարեկացին հայկական մշակույթի երկու ոգիներ և Կոմիդասը որպես հայկական եկեղեցական երաժշտության բարենորոգիչ բադարակի օրինակով նյութերով։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկացնենք Կոմիդաս Project Մոգաց Միրզա կատարումը։ Տեսարևական ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության մասնագետ Գայ Քեչեն, մնացեք խաղաղությամբ։